արդեն 3 ամիս է, այսինքն հունվար ամսից մենք բազմիցս դիմել ենք կառավարությանը, ակնկալելով կառավարության աջակցությունը զոհված ազատամարտիկների ընտանիքներին, նամակի տեսքով, ամբոստանալու տեսքով, այսինքն երբ որ մենք դուրս ենք եկել, մենք պահանջել ենք, գիտեք, մեր արդարացի պահանջի մասին տեղեկացված եք, սակայն մնացել ենք անպատասխան։ Ճիշտ ասած, չէի պատկերացնում, որևէ մեկս չէինք սպասում, որ կառավարությունը այսպիսի անդրադարձ կաներ ու ինքը չէր անդրադառնա այս ընտանիքներին, այսինքն ժամանակ շահեցին իրենք, մտածելով, որ առջևում ծմեր է, այս ընտանիքները դուրս չեն գա հաստատ, փորձեցին այսպես ժամանակ շահել իրենք, արեցին այսպես, վարչապետի հետ հանդիպման ժամանակ, վարչապետը հանձնարարեց օգնականին, Սուրեն Ղամբարյանին, որ շատ սուղ կար ժամանակահատվածում այս հարցին լուծում տար, հա, այդ լուծումը տևեց ուղիղ 2 ամիս ու մնացինք անպատասխան։ Ճիշտ ասած, ես ինքս հեռախոսով զրույց ունեցել պարոն Ղամբարյանի հետ, ասելա, որ ոչ մի պատասխան չունեմ, պատասխանը սա եղել, պատասխան չունեմ, հարց եմ տվել, դուք հանդիպել եք վարչապետին, խոսել եք, չէ՞ որ ձեզ հանձնարարված եղել է այդ հարցը, պատասխանելա, ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, այսինքն ի՞նչ ենք ակնկալում դրանից, որ վարչապետը մերժել է և ինքը իրավասու չէր դա բարձրաձայնելու, այսինքն մենք գիտակցում ենք դա, հասկանում ենք դա, որտեղ ինքը իրավասու չէր բարձրաձայնելու, ես ուզում եմ իմ ժողովրդին ասեմ, որ իրանք մերժված են և ինչու այսօր հենց Եռաբլուր Պանթեոնում, ինչու այսօր, որովհետև քանի որ գիտեք ամանորի մոտենում է, բոլոր կառավարության անդամները, նախարարները, չգիտեմ քաղաքապետարանի աշխատակիցները, բոլորը ոնց որ ունեն ուշադրություն, ես ճիշտ ասած մենք բոլորը սպասում ենք, որ մեր վարչապետը կանդրադառնա նաև մեր ընտանիքներին, վերջի վերջո կհասկանար, որ այս պետության լիիրավ տերերը այս մարդիկ են, ոչ թե իրենք են, այս պետության տերերը այս Եռաբլուրի պարկած տղաներն են, այս տղաների այրան շնորհիվ է ձեռք բերվել այս անկախությունն էլ, այս խաղաղությունն էլ, այս ամեն ինչն էլ, հա, ու շատ տգեղա, ու շատ վատա, ու շատ վատա, որ այսօր, այո, ինչու չէ նաև վիրավորական, որ վարչապետը չանդրադարձավ այս ընտանիքներին, տեսնում եք, դուք էլ եք տեսնում, որ պարգևավճարները ումն են տալիս, պատվովճարները ումն են տալիս, չեմ հասկանում, այսինքն այս պետության համար իրանց կյանքը ներ է դրած է տղաները էլի, որ այսօր իրանց կյանքը դրեցին հայրենիքի կայացման համար, ու կառավարությունը այսօր որոշեց, որ պիտի ինքը անտես ես ընտանիքներ, չի անտեսում, առահամարում ես ընտանիքներին, առահամարում, այդ որ գալիս են սենց գլուխները սենց տնգած մտնում են Եռաբլուր, թող չը մտնեն Եռաբլուր, չեն համաչում Եռաբլուր մտնելուց, ինչի համար, այս տղերքի չեն վախենում աստուց, այս տղերքը աստված են ամեն մեկ այս տղաները, չեմ ուզում աստված թողների մեզ, բայց այո, այս տղերքը աստված են, իրանց կյանքը նվիրեցին, չէ, գիտակցաբար գնացին մահվան է տղաները, ու դուք այսօր անտեսեք այս կարգես ընտանիքներին, ինչի համար, վիրավորանքը շատ մեծա, և սա շարնակական բնույթ է կրելու, մենք… Այ, որոնք են լինելու ձեր հետագայի… Ճիշտ ասած, հետագայի համար մենք լրացուցիչ կտեղեկացնենք, հա, այս պահին չեմ ուզում անդրադառնամ դրան, որովհետև լրացուցիչ ես կանդրադառնամ դրան, եթե ինչ-որ մեր ընտանիքներին այս քանից հետո, վարչապետի այդ անպա գորգոր բարերից հետո, այդ չգիտեմ
բերելուց, լցնելուց, բյուջեն լցնելուց, բոլորս լսեցինք բյուջեի 25%-ի աճի մասին, բոլորս լսեցինք չգիտեմ ինչերի մասին, այդ մաքսազերծումներ, ավտոմեքենաներ, նույնիսկ մենք տեղը ցույց տվեցինք, որ այդ մաքսազերծումներից մեքենաների, որ բերում են, հա, այդ մաքսազերծման այդ գումարները տրամադրեք, այդ գումարներից տրամադրեք, նույնիսկ կառավարությունը չէր կարողանում, կանչեր ասել, գիտեք, հարգելիներս, 5000 հոգի է, 5000 ընտանիք է, 5000 ընտանիքի արյացելա, որփացելա այդ 5000 ընտանիքը, եկեք մենք կարողանում ենք 100000 դրամով օգտակար լինենք ձեզ, եկեք ամանորի շեմին մոտեցում ցուցաբերենք, նույնիսկ դա չարեցին իրենք, այսինքն ես կոչ եմ անում իմ ժողովրդին, բոլորին, որ առեն համարում մեզ, թող չմտնեն երաբլուր, թող չգան երաբլուր, թող չմտնեն, ի՞նչ բանակի տոն, այսօր էս ինչի մասին է խոսքը, թող չմտնեն, այսօր սահմանին կանգնած զինվորը, որ կանգնած է սահմանին կանգնած է, այդ զինվորը, այդ բոլոր այդ պայմանագրային ծառայող այդ տղաները, որոնք որ այսօր կանգնած են սահմանի, սահման են պահում, հա, որ իրանք այսօր այստեղ հանգիստ ամանոր, հա, նշեն, տոնեն իրանց այդ գեղեցիկ տոնը, հա, մեր համար էլ է դա շատ գեղեցիկ, մենք ենք շատ սիրում ամանորը, այդ տղաները, որ կանգնած են սահմանին, իրանք քաշ գիտակցում են, ինչի համար են կանգնած։ Ну, смотри, пока не поворачивай.